Բարի երեկո, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Իրավիճակը շարունակում է լարված մնալ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին Տավուշի ուղությամբ։ Հայկական զինված ուժերն ունի 2 զոհ՝ մայոր Գարուշ Համբարձումյան եւ կապիտան Սոս Էլբակյան։ Ադրբեջանը հաստատել է արդեն 11 զոհի մասին լուրը, այդ թվում 1 գեներալ Փոլադ Հաշիմովը։ Հենց այս պահին հրաձգության մասին տեղեկություն Բերդից չի հաղորդվում, սակայն իրադարձությունները զարգանում են չափազանց արագ։ Այսօր ավելի վաղ պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ հակառակորդը հարվածային անօթաչու թռչող սարքով թիրախավորել է Բերդի քաղաքացիական ենթակառուցվածքները։ Հայաստան և Ադրբեջանի սահմանին իրավիճակը սրված է արդեն 2 օր, կողմերը կիրառում են հրետանային կրակ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է 2 զինծառայողների զոհվելու մասին։ Նախարարության մամուլի քարտուղար Շուշան Ստեփանյանի փոխանցմամբ հայ ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում հակառակորդի արձակած կրակից մահացու վիրավորում են ստացել զինծառայողներ մայոր Գարուշ Վեմիրի Համբարձումյանը և կապիտան Սոս Փայլյակի Էլբակյանը։ Այսօր Ադրբեջանը հաղորդել է իր բարձրաստիճան զինվորականների սպանվելու մասին։ Նորվա առաջին կեսին Թովուզում կայացած չեպազրույցի ժամանակ Ադրբեջանի պաշտպանության փոխնախարար Քերիմ Վելիևը հայտնեց, որ հայկական զինված ուժերի հետ մարտերում զոհվել է Հայաստանի Տավուշի մարզի ուղությամբ դիրքավորված Ադրբեջանի 3-րդ բանակային կորպուսի շտաբի պետ գեներալ-մայոր Փոլադ Հաշիմովը, նույն կորպուսի հրետանու պետ գնդապետ Իլգար Միրզոևը ու ևս 5 զինծառայողներ, 2 մայոր, 2 ենթասպա և 1 զինվոր։ Այսօր Ադրբեջանը հայտնել է նաև Թովուզի շրջանի Աղդամ գյուղի խաղաղ բնակչի զոհվելու մասին, ըստ հաղորդագրության 1944 թվականին ծնված Ազիզ Իզահատ Ազիզովը զոհվել է հայկական կողմի հրետակոծության հետևանքով։ Այսպիսով Ադրբեջանը հաստատել է իր 12 զոհերի ու 4 վիրավորների մասին։ Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Շուշան Ստեփանյանի փոխանցմամբ այսօր առավոտյան Ադրբեջանի զինված ուժերը հարվածային անօթաչու սարքով թիրախավորել էին Բերդ քաղաքի քաղաքացիական ենթակառուցվածքները։ Բերդի հրետակոծության վերաբերյալ հայտարարությամբ հանդես եկել արտգործնախարարության մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանը, նշելով, որ Հայաստանի քաղաքացիական բնակչության անվտանգության դեմ ուղված այս ագրեսիվ գործողությունները ստանալու են իրենց համարժեք պատասխանը, որի ողջ պատասխանատվությունը կրում է ադրբեջանական կողմը։ Ազատության այդ զրույցում Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանը քիչ առաջ փոխանցեց, թե հայկական բնակավայրերի ներառյալ Բերդ քաղաքի ու սահմանային գյուղերի հրետակոծությունը դադարել է, զոհեր վիրավորներ չկան։ Իրավիճակը հանգիստ է, հանդարտ է, այս պահին հրետակոծում չկա, մարդիկ զբաղված են իրենց աշխատանքով, բայց աչալուրջ են, զգոն են, հատկապես երեխաների, ծերերի մասով բոլոր ընտանիքները արդեն նաև ինքնակազմակերպման ավելի ապահով վայրերում են իրենց տների, բնակարանների, մենք մոնիտորինգ ենք արել բոլոր ապաստարանների և քաղպարպանության օբյեկտները, երեկվանից սկսած բոլորը պատրաստ վիճակում են, այնպես որ այսպես դիմակայում կանգնած է Տավուշի ժողովուրդը։ Հոր մարզպետ, նաև սահմանային գյուղերում ինչպես իրավիճակ է, այնտեղ շարունակվում է ռմբակոծությունը, թե ինչպես Բերդում, ինչպես դե Բերդի պարագայում դադարել է այն։ Այս պահին որևէ գյուղում ռմբակոծություն չկա, և ինչպես որ ասի չեմ կրկնվեմ, դա վերաբերում է նաև սահմանապահ գյուղերին առանց որևէ տարբերության։ Ռմբակոծության հետևանքով զոհեր վիրավորներ կան։ Ոչ, մենք զոհեր վիրավորներ քաղաքացական բնակության մեջ չունենք, վնասվել է տուն, ռմբակոծությունների ժամանակ և այլն, բայց բարեբախտաբար մարդկային զոհեր չկան։ Բերդումի նկատի ունեք։ Ոչ, Չինարիում։ Եթե ընդհանուր հիմա նկարագրենք իրավիճակը, մարդիկ ռմբապաստարաններում են, թե ինչպիսի իրավիճակ է։ Ոչ, մարդիկ իրենց առօրյայի մեջ են և պատրաստ են հնարավոր լարման դեպքում օգտագործել, ապաստանել իրենց նկուղներում և ապաստարաններում։ Հայաստանի և Ադրբեջանի սահմանի հուլիսի 2-ի կեսօրից սկսված լարվածությունը նաև միջազգային հանրության ուշադրության կենտրոնում է։ Միացյալ Նահանգները խստագույնս դատապարտել է բռնությունը հայ-ադրբեջանական միջազգային սահմանին, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարության խոսնակը։ Նման հայտարարություններ են հնչել նաև Եվրամիությունից ու Ռուսաստանից։
Արձագանքելով հայ-ադրբեջանական սահմանի Տավուշի հատվածում տեղի ունեցող վտանգավոր զարգացումներին, Եվրոպական միություն, Ամերիկայի միացյալ նահանգները և Ռուսաստանի Դաշնությունը կողմերին դիմել են զսպվածություն դրսևորելու և իրավիճակի հետագա սրումը կանխելու կոչերով։ Եվրոպական միությունը կողմերին կոչ է անում դադարեցնել զինված արճակատումը, զերծ մնալ լարվածությունը հրահրող գործողություններից և հրետորաբանությունից։ Եվրոպական միությունը կողմերին հորդորում է գործարկել անմիջական հաղորդակցության մեխանիզմը, որը նախաձեռնել են ԵԱՀԿ Մինսկի խումբն ու ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչը։ Հրադադարի այս լուրջ խախտումը ևս մեկ անգամ ընդգծում է տեղում, երբ ի հայտ գան դրա համար անհրաժեշտ պայմաններ, ԵԱՀԿ դիտորդների առաքելությունը հրատապ կարգով վերսկսելու կարևորությունը։ Եվրամիությունը Հայաստանին և Ադրբեջանին կոչ է անում պահպանել հրադադարը, ջանքերն ուղղել կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարին, ներգրավել ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո անցկացվող առարկայական բանակցություններին և ժողովուրդներին նախապատրաստել խաղաղության։ Ռուսաստանի արտաքին գործոց նախարար Սերգեյ Լավրովն իր հերթին հեռախոսազրույցներ է ունեցել հայ և ադրբեջանցի պաշտոնակիցներ Զոհրաբ Մնացականյանի և Էլմար Մամեդյարովի հետ։ Մոսկվան հայ-ադրբեջանական սահմանային բախումների վերաբերյալ լուրջ մտահոգություն է հայտնել և կողմերին կոչ արել անհապաղ դադարեցնել ռազմական գործողություններն ու ստանձնած պարտավորությունների շրջանակում զսպվածություն դրսևորել։ Մոսկվան ընդգծում է, որ կշարունակի միջնորդական առաքելությունը թե անհատական ձևաչափով և թե որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող պետություն։ Ուշագրավ է, որ Լավրովը անուղակի կշտամբել է Անկարային, արձագանքելով վերջին լարվածության վերաբերյալ Թուրքիայի արտաքին գերատեսչության մեկնաբանությանը, որով բախումների համար պատասխանատվությունը վերագրվում է Հայաստանին։ Ռուսաստանը կարևորում է, որ Մինսկի խմբի բոլոր անդամները այս իրավիճակը գնահատելիս պատասխանատվություն դրսևորեն և խուսափեն այնպիսի հայտարարություններից, որոնք կարող են լարվածության լրացուցիչ աճ սադրել, ասվում է Ռուսաստանի արտգործնախարարության հաղորդագրությունում։ Թուրքիայի արտգործնախարարության հայտարարությունում ընդգծվում է, որ Անկարան տարածքային ամբողջականության համար պայքարում մշտապես սատարելու է Բաքվին։ Հայաստանի արտաքին գերատեսչությունը երեկ արդեն քննադատել է Անկարայի այդ մեկնաբանությունը։ Այսօր խնդրին անդրադարձել է Կրեմլը։ Մենք խիստ մտահոգված ենք հայ-ադրբեջանական սահմանային փոխհրաձգությունների կապակցությամբ, կողմերին կոչ ենք անում զսպվածություն ցուցաբերել և կատարել հրադադարը պահպանելու պարտավորությունը, հայտարարել է նախագահ Վլադիմիր Պուտինի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Կոնֆլիկտին անդրադարձել է նաև Վաշինգտոնը։ ԱՄՆ դատապարտել է բռնությունը հայ-ադրբեջանական միջազգային սահմանին և կողմերին կոչ արել օգտագործել իրենց միջև գոյություն ունեցող հաղորդակցության ուղղակի միջոցները խուսափելու համար հետագա սրացումից ու խստորեն պահպանել հրադադարը։ Որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ, Միացյալ Նահանգները հանձնարարել է կողմերին օգնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության երկարատև խաղաղ կարգավորման հասնելու գործում։ Մենք կշարունակ ենք ակտիվորեն ներգրավված մնալ այդ նպատակին հասնելու ջանքերում, հայտարարել է պետական դեպարտամենտի խոսնակ Մորգան Օրթագուսը։ Ռազմավարական կամ մարտավարական առումով մեկ թիսթող անգամ զինված ուժերը անպետք չի համարելու, այսօր հայտարարել է Իմ քայլից ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը։ Տավուշի սահմաններին լարվածության ֆոնին հանդարտ չէ նաև Հայաստանի ներքաղաքական կյանքը, թեև Սիմոնյանը նշում է, որ այս օրերին անգամ չի հետևում ընդդիմադիրների քննադատություններին։ Այս օրերի միջև, եթե զուգահեռներ անցկացնեք, կասեք իրավիճակի տարբերություններ կան։ Տարբերությունը այն է, որ որևիցե մեկի մոտ այսօր ոչ առիթ, ոչ կասկած կարող է լինել, որ ռազմավարական, մարտավարական կամ որևիցե մեկ այլ առումով մենք որևիցե թիզ հող կհամարենք չպետքական։ Ես կարծում եմ իմ ակնարկը բոլորը հասկացան և ավելացնելու կարիք չկարվել։ Դուք ակնարկ նկատի ունեք Facebook-յան գրառումը ձեր, որը ըստ էության ընկալվում է, որ այդ բարձունքը Թովուզի այդ շրջանի վերծված է, ճիշտ եմ ձեզ։ Առանց մեկնաբանության։ Իրավիճակը շատ պարզ է, Ադրբեջանը իր ագրեսոր բնույթը, հայատյաց բնույթը այդպես էլ չի վերանայել և հարձակվել է հայկական պետական, Հայաստանի Հանրապետության պետական սահմանների վրա, իսկ Հայաստանի Հանրապետությունը պետք է անհամարժեք, այսինքն հարձակման անհամարժեք, ավելի խիստ արձագանք տա և պատասխան տա, ինչն էլ որ հենց հիմա Հայաստանի Հանրապետության զինված ուժերը անում են։ Ինչ հրաբերում է արտաքին գործերի նախարարությանը և խորհրդանական դիվանագիտությանը, ապա մենք այստեղ թիկունքում մեր գործն ենք անում,
Oynak ես կարծում եմ, որ երեքվա հայտարարությունը Գուամի, Մոլդովա, Վրաստան եւ Ուկրաինա, Ադրբեջանին չեմ հաշվում, մենք պետք է պարզաբանում եւ բացատրություններ պահանջենք այդ միակողմանի սադրիչ հայտարարության համար, որը արվեց։ Մոլդովայի դեսպանը Մոսկվայում է նստում, բայց Վրաստան եւ Ուկրաինայի դեսպաններն այստեղ են եւ ԱԳՆ-ն պետք է նա ծրավիրի եւ բացատրություններ պահանջի այս մասով։ Ամեն ուժ քաղաքական միավոր ինքնավորոշում ինչպես իր գործողություններն իրականացնել։ Ես հիմա տեսեք, ես մեր ասում եմ, մենք ինչ ենք անում։ Մենք հիմա միջազգային հարթակներում ներկայացնում ենք Ադրբեջանի այս տոր հարձակումը եւ պահանջում ենք դատապարտող հայտարարություններ, որովհետեւ թշնամու դեմ մենք մի համակարգ ենք, որովհետեւ ընդդիմությունը իշխանության մի մասն է, երբ որ խոսքը գնում է արտաքին թշնամու հետ կապված հարաբերությունների մասին։ Սա մի իրավիճակ է, որ արտաքին վտանգին մենք պետք է լինենք բոլորս ազգովի ժողովրդով միասնական, եւ հույս ունեմ, որ այդ գաղափարը ինքը կլինի գերակայող առհասարակ ամբողջ քաղաքական դաշտում, եւ գծեմ մի բան, որ ըստ էության անիշ մենք տեսնում ենք նույնիսկ ամենահասած, չգիտեմ, ամենա սենց բուրան անդիմախոսները խոսքը գնում են նաև առհասարակ դաշտում գտնվող, քաղաքական դաշտում գտնվող ուժերից, այո, բոլորն էլ հակված են այդ մտքին, այդ գաղափարին, եւ կարծում եմ այստեղ նույնիսկ վերլուծելու ինչ որ սենց հստակ կոնկրետ քայլեր ասել, ինչ ոնց, նույնիսկ դա պետք չէ, այստեղ ամենակարևորը գաղափարական ընկալումն է իրավիճակի, իսկ իրավիճակը մենք տեսնում ենք մինչ այս պահը գնում են որոշակի սրացումներ։ Ադրբեջանը օրինակ փորձում է ՍԹՍ-ներով թրջող այդ իրենց հարվածային անութաչու սարքերով, հա, արդեն Բերդ քաղաքի վրա ինչ որ հարձակում կատարի։ Մի խոսքով մենք տեսնում ենք, որ իրեն գնում են դեպի լարվածություն։ Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանն այսօր հայտնել է, որ իր տեղեկություններով Տավուշի սահմանին տեղի ունեցած սադրանքը կազմակերպել է Ադրբեջանի զինված ուժերի ղեկավարությունը։ Նախկին նախարարը քննադատել է ՀԱՊԿ-ին երկու օր ձգվող լռության համար և կարծիք հայտնել, որ կազմակերպությունը պարտավոր է դատապարտել սահմանին տեղի ունեցած սադրանքը։ Իր հերթին պաշտպանության նախարարության աշխատակից նախկին մամուլի խոսնակ Արծրուն Հովանիսյանը հայտնել է, որ հայկական կողմն այս պահին ունի դիրքերի բարելավում։ Կարող եմ ասել, որ մեր զինված ուժերը տվյալ օպերացիայից առաջ եւ հետո համատության մեջ ավելի բարենպաստ իրավիճակում են, ինչպես դիրքերի առումով, այնպես էլ մարտական խնդիրների կատարման առումով, բազմապատիկ ավել վնասներ եւ կորուստներ են պատճառել հակատակորդին։ Դուք գիտեք, որ այսօր եղավ պաշտոնական, այսպես ընդունել ինֆորմացիան Ադրբեջանի կողմից պաշտոնապես, որ ունեն լուրջ կորուստներ, կորպուսի հրետանու պետի, կորպուսի շտաբի պետ գեներալ մայորի աստիճանով, բազում սպաներ, մայորներ, գնդապետ հրետանու պետը, այլ զինծառայողներ, անցնող օրը կորցրել են զգալի թվով, թե հստակ թիվ չասեմ, ԱԹՍ-ներ, մարտական տեխնիկա, ավտոմոբիլային տեխնիկա եւ այլն։ Մենք ինչ-որ կոնկրետ հարցում ունենք վերջած։ Ես նման ինֆորմացիա չհայտնեմ ձեզ, էլի։ Հասկանալի է։ Եվ վարադարձի մասով կարող եք ասել, քանի որ նաեւ ազգային ժողովի պատգամավորներ լուսանկարանտերից այդ մասով մենք կոնկրետ դիրքերի մասով, որ դիրքը ինչ, ոնց է գտնվում եւ այլն, ես վստահ եմ, որ պաշտպանության նախարարությունը առաջիկայում այդ ամենի մասին մանրամասն կհաղորդի։ Մեր զինված ուժերի հոպստորաբաժանումները ռոպեներ առաջ խոցել են ադրբեջանական ԱԹՍ-ներից մեկը, որը սովորական ԱԹՍ չի, ինքն հանդիսանում է այլ ԱԹՍ-ներին համար կառավարման կենտրոն, այսպես ասած պայմանական հրամանատարական կետը օդից հանդիսանում եւ այլ հրետանային միջոցների ու այլ ԱԹՍ-ների կրակը կառավարում է։ Ըստ էության արդեն մոտ 1 տասնյակին մոտեցող թիվ է իրանց կորուստները ԱԹՍ-ների մասով միայն։ Լոկալ ընդհարումները միշտ հետևանքներ ունենում են, այսինքն իրենք փորձում են նորից այլ վայրերում, այլ տեղերում սադրանքներ կազմակերպել։ Աստված չանի, որ սա վերածվի լայնամասշտաբ գործողությունների, բայց գտնում եմ, որ ի վերջո այն հիմքը, այն իրադրության տվյալները այսօր չկան, որ լայնամասշտաբ գործողություններ սկսեն, բայց ամենայն դեպքում զինված ուժերը պետք է պատրաստ լինեն։ Իմ խորին համոզմամբ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը եւ Արցախի պաշտպանության բանակը
Կիրառման պլանների համաձայն պատրաստ են ցանկացած գործողությունների ոչ միայն պաշտպանական, այլ նաև կանխարգելիչ, պատժիչ, պարտադրող գործողությունների։ Երկար տարիներ Հայաստանի հյուսիսարևելյան հատվածի պաշտպանական գիծն անբարենպաստ է եղել հայկական զինվաճուժերի համար։ Այսօր Ազատության եթերում հայտարել է Շուշիի առանձնակի գումարտակի հրամանատար Ժիրայր Սեֆիլյանը։ Նրա խոսքով սահմանային անհարմար դասավորության պատճառով Տավուշի շատ գյուղեր հակառակորդի ուղիղ նշանառության տակ են եղել երկար տարիներ։ Ժիրայր Սեֆիլյանն ասում է, այս օրերի ադրբեջանական սադրանքը լավ առիթ է բարելավելու սահմանային դիրքային դասավորությունը։ Նախ մեր բանակի զգոնությունը և բարեհաջող մի քանի քայլերը ողջունելի է, որը այս վերջի տարիներին մենք հազվադեպ ենք այդպիսի բաների հաջող գործողությունների և համարձակ գործողությունների ականատեսը լինում։ Երկար տարիներ հյուսիսարևելյան հատվածի մեր պաշտպանական գիծը դժբախտաբար արցախյան պաշտպանական գծի նման և դրա համապատասխանությամբ չէ, որ կծվել է։ Մենք ունենք շատ վատ ժառանգություն 90-ականների սկիզբից մեզ ժառանգված, այդ օրերի աբիգար իշխանությունների պատճառով, այդ օրերի ռազմաքաղաքական աբիգար ղեկավարության պատճառով, այսօրվա Հայաստանի Հանրապետության հյուսիսարևելյան սահմանին որոնայենք և ուսումնասիրենք, կտեսնենք ինչպիսի անհետետ զիգզագներով բահբանված մի սահման է, որտեղ քերիշխում է հակառակորդը, մեր Տավուշի գյուղերի մեծ բնակելի վայրերի զգալի մասը մինչ այսօր ուղիղ նշանառության տակ է հակառակորդի կողմից, դշնամու կողմից, հենց իմ ասած աբիգար քաղաքականության շնորհիվ։ Ինչպես ասեցի, զգալի մասը մեր բնակելի վայրի, այդ մարզի ոչ միայն ուղիղ նշանառության տակ է, նաև հանգիստ կարողանում են մեր շրջկենտրոնները ռմբակոծել, ինչին մենք ականատեսն ենք լինում հենց այսօր։ Հակառակորդը կատարել է մեծ սխալ և պիտի օգտագործել այս սխալը և չգրգնել նույն սխալը, այնինչ 16 տվին մենք արեցինք, ես նկատի ունեմ հայտնի քառորյա պատերազմը, երբ նրանք մեզ բոլոր հնարավորությունները, բոլոր միջազգային իրավունքի հիման վրա կատարելի քայլերու հնարավորությունը մեր համար ստեղծել էին։ Այս երկու օրվա ընթացքում, երբ մենք հետևենք ինչպես սկսեց այս ամեն ինչը, մենք կնկատենք, որ հայկական զորքը, հայկական ստորաբաժանումները իրենց գործողությունները բացառապես կատարում են միայն ու միայն ոչ բնակելի տարածքներում և գործ են ունենում միայն հակառակորդի զորքի ստորաբաժանումների հետ։ Սակայն հակառակորդը պատասխանում է իրենց, ինչպես միշտ, երբ որ նրանք նեղն են հայտնվում, դիմում են արդեն կարմիր գծերը հատում են և խնդրեմ, ռմբակոծում են արդեն 120 մմ-ից ավելի բարձր դրամաչափի հրետանիով մեր բնակելի վայրերը։ Եվ սա պիտի արիթ հիմա մեզ լրիվ հիմնավորումը կա և մենք իրավունք ունենք այսօր լրացնելու այն գետերից, որտեղից որ այդ ռմբակոծումը տեղի ունենում մեր խաղաբնակության վրա, ոչ միայն ոչնչացնելով այդ գետերը, հրետանու գետերը, այլ այդ աշխարհագրական այդ գետերը պետք է վերահսկելի լինեն մեր զինված ուժերի կողմից։ Այժմ կորոնավիրուսին առնչվող իրավիճակի մասին։ Վերջին մեկ օրում վիրուսի դեպքերի թիվը Հայաստանում ավելացել է 339-ով, իրականացվել է 1115 թեստ։ Մահացել է ևս 8 մարդ, նրանցից ամենաերիտասարդը 50, իսկ ամենատարեցն 88 տարեկան էր։ Հայաստանում կորոնավիրուսով վարակված քաղաքացիների թիվն աճել է 339-ով, հասնելով 32490-ի։ Նախորդին առողջացել է 864, մահացել 8 մարդ, որոնցից 7-ն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություն։ Եվս մեկի մոտ հաստատվել է կորոնավիրուսի վարակ, սակայն այլ պատճառով է մահացել։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 184 է։ Սովորաբար կիրակի և երկուշաբթի օրերին իրականացված թեստավորումների թիվն ավելի քիչ է լինում,
Մնացյալ օրերին հասնում մինչև 2500-ի։ 3 կատարվել է 1115 թեստավորում։ Ըստ առողջապահության նախարարի խոսնակի, թեստերի այս թիվն էլ քիչ չէ։ Միջին հաշվարկով 1000-ը էլի բավականին գերակշիռ թիվ է։ 1115 թեստ են կատարել, այո, Կիրակի 2-7-ի օրին պրոֆիլակտիկ աշխատանքներ են տարվում լաբորատորիաներում։ Մարտի 1-ից սկսած վարակված 32490 մարդկանցից 20729 առողջացել են, 581-ը մահացել։ Այս պահին հիվանդանոցներում եւ տանը բուժում են ստանում 10996 հիվանդ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 136802 թեստավորում։ Երևանից արդեն 4-րդ անգամ Հայաստանում եւս 1 ամսով երկարաձգվեց արտակարգ դրությունը։ Հայաստանում արտակարգ դրությունը հայտարարվել մարտի 16-ից։ Իշխանությունը միևնույն ժամանակ նշում է, որ արտակարգ դրությունն անվերջ երկարաձգել հնարավոր չէ եւ որ այժմ մտածում են օրենսդրական փոփոխությունների մասին, որ արտակարգ դրությունը այլևս չերկարացվի, բայց հնարավոր լինի իրականացնել հակահամաճարակային միջոցառումներ։ Ըստ Պարետ Տիգրան Ավինյանի, առաջիկայում կներկայացվեն կրթության, մշակույթի, զբոսաշրջության եւ այլ ոլորտների աստիճանական վերաբացման ծրագրերը, որոնց իրագործումը սակայն կախված է լինելու համաճարակային վիճակից։ Նախնական կանխատեսումներ եւս կան, եթե հակահամաճարակային կանոնները պահպանվեն, ապա ըստ Ավինյանի սեպտեմբերի սկզբին օրական մոտ 140 նոր վարակագիրների արձանագրված դեպքեր կլինեն։ Թեև աշխարհի տասնյակ երկրներում համավարակը զսպելու համար ներդրված սահմանափակումներն ամեն ամիս թուլացվում են, այնուամենայնիվ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը զգուշացնում է, որ տեսանելի ապագայում նախկին նորմալ կյանքին վերադարձ չի լինելու։ Մեծ է հավանականությունը, որ կորոնավիրուսի պատվաստանյութը պատրաստ կլինի արդեն առաջիկա կես տարում։ COVID-19-ի դեմ պայքարի ամերիկյան գլխավոր համակարգողներից մեկը համաճարակաբանության և ալերգիկ հիվանդությունների ազգային ինստիտուտի տնօրեն Էնթոնի Ֆաուչին նման հայտարարությամբ հանդես եկավ 2-7 երեկոյան Ստենֆորդի համալսարանի բժշկական հանդեսին տված հարցազրույցում։ Ֆաուչի խոսքով այժմ միանգամից մի քանի ընկերություններ զուգահեռաբար զբաղված են պատվաստանյութի ստեղծմամբ։ Pretty cautiously optimistic that at the end of the year մենք զգուշավոր լավատեսություն ենք ցուցաբերում առ այն, որ այս տարեվերջին կամ 2021 թվականի սկզբին կարող ենք 1 կամ գուցե 1-ից ավելի պատվաստանյութ ունենալ։ Ես անձամբ հույս ունեմ, որ այդ ժամանակահատվածում 1-ից ավելի պատվաստանյութ հասանելի կլինի, հայտարարում էր Ֆաուչին։ We will have one and maybe more. I hope more than one vaccine. Ամերիկացի մասնագետի խոսքով պատվաստանյութի ստեղծումը խիստ կարևոր է աշխարհի բազմաթիվ երկրների, այդ թվում Միացյալ Նահանգների համար, որ տեղ վարակակիրների թիվը շարունակում է սրընթաց կերպով աճել, հատկապես երկրի հարավային նահանգներում։ Էնթոնի Ֆաուչի համոզմամբ Միացյալ Նահանգներում կորոնավիրուսի նման լայն տարածման պատճառը տնտեսության վաղաժամ վերագործարկումն էր, ամերիկյան մի շարք հեղինակավոր պարբերականների տեղեկություններով։ Ի դեպ, Ֆաուչի այս հայտարարությունները լուրջ դժգոհություններ են առաջացնում հատկապես Սպիտակ տանը։ Դա էր պատճառը, որ նախագահ Դոնալդ Թրամփի 3-3-ան Վաշինգտոնում հրավիրված ասուլիսի ընթացքում հնչած առաջին իսկ հարցը վերաբերում էր Սպիտակ տան ղեկավարի և երկրի գլխավոր համաճարակաբանի հարաբերություններին։ Ես շատ լավ հարաբերություններ ունեմ Ֆաուչիի հետ, բավական երկար ժամանակ է, ինչ մենք լավ հարաբերություններ ունենք, բայց միշտ չէ, որ ես համակարծիք եմ նրա հետ, լրագրողներից մեկի հարցինի պատասխան հայտարարում էր Թրամփ։ Tens of thousands of lives, and Dr. Fauci will. Fauci եւ Թրամփի տարաձայնությունների մասին հերթական լուրերը սկսեցին շրջանառվել կորոնավիրուսի տարածման տեմպերի չդադարող աճի ֆոնին։ Միացյալ Նահանգներում վերջին 1 օրում գրեթե 64000 նոր վարակագիր է հայտնաբերվել, 394 մարդ մահացել է։ Անմխիթար այս վիճակագրության ֆոնին առողջապահության համաշխարհային կազմակերպությունն արձանագրում է աշխարհի պետությունների մի զգալի մասը դադարել է կորոնավիրուսի դեմ պայքարում արդյունավետ քայլեր ձեռնարկել։ Let me be blunt. Too many countries are headed in the wrong direction. Թույլ տվեք ինձ կոպիտ արտահայտվել։ Չափազանց շատ երկրներ են սխալ ուղղությամբ շարժվում։ Վիրուսը շարունակում է մեր թիվ 1 թշնամին մնալ, բայց բազմաթիվ կառավարությունների եւ ժողովուրդների պահվածքից դա չի զգացվում։ Եթե կառավարությունները հստակ ուղերձներ չեն հղում իրենց քաղաքացիներին, եթե չկա մարդկային կյանքերի փրկությանն ու վիրուսի տարածումը սահմանափակելուն ուղված համալիր ռազմավարություն, եթե քաղաքացիները չեն հետևում տարական կանոններին, ապա համաճարակաբանական իրավիճակը զարգացման միայն մեկ տարբերակ ունի՝ այն
գնալով վատթարանալու է եւ վատթարանալու ուժներում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարում էր առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավար Թեդրոս Գեբրեյեսուսը։ Փորետեսական այս կանխատեսումների ֆոնին COVID-19-ի հաստատված դեպքերի թիվը շարունակում է աճել աշխարհի գրեթե բոլոր տարածաշրջաններում։ Միացյալ Նահանգներից հետո վարակակիրների ամենամեծ թիվն արձանագրվել է Բրազիլիայում եւ Հնդկաստանում։ Առկա մտահոգիչ գործոններից մեկն էլ այն է, որ կորոնավիրուսի տարածման տեմպերը արագացել են նաեւ այն երկրներում, որոնք համաճարակի դեմ հաջողված պայքարի օրինակ էին համարվում, ասենք Ավստրալիայում։ Այստեղ համաճարակի երկրորդ ալիքի էպիկենտրոնը շարունակում մնալ երկրի մեծությամբ երկրորդ քաղաք Մելբուրնը, որտեղ վերջին 24 ժամերին ավելի քան 270 նոր վարակակիր է հայտնաբերվել։ Վերջին օրերին նոր դեպքեր են արձանագրվել նաև երկրի ամենախիտ բնակեցված նահանգում՝ Նոր Հարավային Ուելսում, որի վարչապետը հայազգի գործիչ Գլեդիս Բերեջիկլյանը պնդում է. առայժմ լավատեսության հիմքեր չկան։ Life will not be normal during the pandemic and so Համաճարակի ընթացքում բնականոն կյանքն անհնարին է, ուստի մեզ այստեղ Նոր Հարավային Ուելսում մեկ հարց է հուզում. Ինչ է հարկավոր անել վարակի տարածման ռիսկը նվազեցնելու, հանրային ակտիվության բարձր մակարդակը պահելու համար, որպեսզի մարդիկ ի վիճակի լինեն շարունակել աշխատանքի գնալ եւ զբաղվել իրենց գործերով, հայտարարում է Բերեջիկլյանը։ Վերադառնանք Տավուշի սահմանային բախումներին, Հայաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդում է երկու նոր զոհի մասին։ Ըստ պաշտոնական հաղորդագրության հայ-ադրբեջանական սահմանին հակառակորդի արձակած կրակից զոհվել են ժամկետային զինծառայողներ՝ կրտսեր սերժանտ Սմբատ Գաբրիելյանը եւ կրտսեր սերժանտ Գրիշա Մաթեոսյանը։ Ավելի վաղ պաշտպանական գերատեսչությունը հաղորդել էր եւս երկու զոհի մասին՝ մայոր Գարուշ Համբարձումյանի եւ կապիտան Սոս Էլբակյանի։ Այսպիսով Հայաստանի զինված ուժերը վերջին երկու օրվա Տավուշի սահմանի լարվածության հետևանքով ունի 4 զոհ։ Լուրերի այս ժամի թողարկմանը այսքանը, հետևեք մեր հաջորդ և հիմնական թողարկմանը ժամը 20-ին։ Ցտեսություն։